Ֆրանսիայի արտգործնախարարը այցը սկսեց ծիծեռնակաբերդից ավանդական արարողությունից հետո Ժան-Իվ Լեդրիանը շրջեց Թանգարան ինստիտուտում գրառում թողեց Հուշամատյանում։ Այնուհետև Հայաստանի արտգործնախարարի հետ այցելեց Մուսա Լեռան հուշահամալիր, որտեղ կայացավ աղբյուր հուշարձանի բացման արարողությունը։ Ֆրանսիայի արտգործնախարարի այցը առաջին հանրապետության 100-երորդ տարեդարձի շրջանակում է, բայց գերհագեցած նաև քաղաքական ու տնտեսական օրակարգով։ Ֆրանսիայի արտգործնախարարը հայ գործընկերոջ հետ ստորագրել է Հայաստանում զարգացման ֆրանսիական գործակալության գործունեության համաձայնագիրը։ Սա պետք է խթանի տնտեսական գործակցությունը։ Ֆրանսիական ընկերությունները զգալի ներդրումներ են կատարել Հայաստանի տնտեսության մեջ, և մենք պատրաստ ենք ֆրանսիական նոր ներդրողների համար ամենաբարենպաստ պայմանները ստեղծել։ Մենք իրապես բավական մեծ ուշադրություն տվեցինք այս հարցերին։ Քննարկման գլխավոր հարցերի մեջ է Ղարաբաղյան հակամարտությունը։ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիայի արտգործնախարարը շեշտում է, ոչ ստատուս քվոն, ոչ ուժի կիրառումը ընդունելի չեն։ Պետք է խնդրի մոտենալ պրագմատիկ և ավելի կրեատիվ ձևով։ Մենք կսատարենք ցանկացած նախաձեռնություն, որը թույլ կտա առաջ գնալ խնդրի լուծման ուղղությամբ և խաղաղություն պահպանել։ Գործընկերոջս հետ համակարծիք ենք, որ գործընթացի հաջողության համար կարևոր է խաղաղությանը միտված մթնոլորտի առկայությունը։ Այնուհետև Ֆրանսիայի արտգործնախարարը մեկնել է Հայաստանում ֆրանսիական համալսարան, որից հետո եզրափակել այցը նախագահի ու վարչապետի հետ հանդիպումներով։ Նախագահի հետ քննարկել են Հայաստանի կամրջող դերը Եվրամիության և Եվրասիական տնտեսական միության միջև, որը օտարեր գրագործարարները և ներդրողների առջև բացում են նոր հնարավորություններ։ Ֆրանսիայի արտգործնախարարը այցը եզրափակել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումով։ Դավիթ Սարգսյան, Գառնիկ Մելքոնյան, ժամ լրատվական։